Parvolin ze sete arsen hëron yev duk enci ma ditum ek mer nor videon. Ais videon vor menk enci ma nikarum enk da yekrord masen, votev menk aisor nikarum enk ov nikari aveli lav TikTok kstana 100000 dram. Ես անգամ ես ոչ կտվելու եմ քո կողմից այդպես։ Մենք վիդեոները նկարելու որ ճղիր եկել ու ամեն ինչ ես տեղյակ եմ։ Հա։ Ու իմ սայթն էլ լավ էլ գիտեն մարդիկ, հեսա նկարելուս այսպես։ Ուրեմն մենք ունենք 24 ժամ ժամանակ, ունենք 24 ժամ ժամանակ մեր վիդեոները նկարելու համար, դրանից հետո այդ վիդեոների դիտումները հավաքելու համար։ Դրանից հետո նայ պայմանավորվում ենք սենց լայքերով չենք որոշում։ Նայում ենք վիդեոների դիտումներով։ Առաջին վիդեոն համեմատում ենք քո առաջին վիդեոյի հետ, դիտումները ով ավելի շատ հավաքեց, ինքը ստանում է մի միավոր։ Ուրեմն նաև ասեմ, այս վիդեոն, որը մենք հենց հիմա նկարում ենք, երկրորդ մասն է, առաջին մասը եթե դեռևս չեք դիտել, այստեղ կա լինքը։ Մտնում ենք, նայում ենք եւ նաև նկարությունների բաժնում կա լինքը։ Այս վիդեոն բրցեք ու նայեք առաջին մասը, ավելի պատկերավոր հասկանաք։ Այն վիդեոն հաղթել է Արսեն Սայկյանը։ Իսկ հիմա սա ռևանշն է, ասենք, ասած ու հնարավոր չի հրոն ինձ այս անգամ կրի։ Հնարավոր չի։ Հենց հիմա մենք ունենք 23 ժամ, 59 րոպե եւ 50 ինը վարքյան ժամանակը գնաց մենք ունենք նկարելու համար ու դիտում հավաքելու համար 24 ժամից կհանդիպենք այստեղ կամ չգիտեմ մանում են երևի վաղը դու կգա ստուդիա պարտությունդ կնշեմ գնաստից գնաստից դավայ դու հենց հիմա իշտում ես ներքև բաժնորդագրում ես ալիքին եթե դեռևս չես բաժնորդագրվել նայեք մի լայվ հեք եմ ձեզ ասում դու իշտում ես ներքև մի հատ երազանք եք պահում յուրաքանչյուր երազանք պահում եք ու դրանից հետո սեղմի կարմիր կնոպկայի վրա որ նա դառնա ողջագույն ու դրանից հետո 24 ժամ ընթացքում ձեր երազանքը կատարվում է YouTube-ը հաշվի առնում որ դուք բաժնորդագրված եք ալիքին ու դրանից հետո ձեր երազանքները այնպես առնում որ մաքսիմալ շուտ կատարվի փորձիր որովհետև այն մարդիկ այն 182000 բաժնորդը ովքեր արդեն կարմիր կնոպկան սարքել են ողջագույն նրանց բոլորի երազանքը կատարված է դա փորձված է ես անձամբ փորձել եմ ու դա աշխատում է ես որ ինչի՞ կարմիր կնոպկան սարքել ողջագույն ու ավակիր 8000 Պարտադիր լայքեր վիդեոն, որ ավելի շատ շանս ունենաս, որ քո երազանքը կատարվի։ Իսկ հիմա, հեսա տեսեք հերոին ոնց եմ փրթում։ Գրացիք։ Ուրեմն ես արդեն եկել եմ հարմարտեղ IGM-ը, կե որ կարնամ այդ մտքերը մտ ռեալիզացնեմ, անկեղծ չգիտեմ ինչ եմ նկարելու, հլը որ, բայց հաստատ էս ռեկերը թերթելով հարմար բան կգտնենք, որ նկարենք։ Ուրեմն հենց հիմա ես կթերթեմ ռեկը, տեսնամ ինչ հարմար բան կա, որ իմ առաջի վիդեոն նկարեմ։ Պետք է մի քիչ լավ բան նկարեմ, որ շատ դիտում հավաքի, որ Արսենին ես հաղթեմ էս 24 ժամվա ընթացքում։ Ուրեմն Արսենը պատրաստ է հերոին ճանզմելու, TikTok-ի մաստերը AST-ը, Genius-ը AST-ը ունես Hyper-V բաները, ես կմտածի ռեկը կճղի ու հերոն կճղվի։ Ուրեմն ամեն մեկս պետք է նկարենք 3 վիդեո։ Հերոն հիմա նկարում է իր 3 վիդեոն այս IG-ում, չգիտեմ, ընդ էլ միտա թափրում է, բայց ես դենց բաները մտածե, այսինքն հենց չեմ մտածի, բայց հեսա ռեկ կթերթենք, մի բան կծրենք ուրիշներից, ու դրանից հետո այդ նույնը կկրկնենք, որովհետև տենց է TikTok-ը հիմա, դու չես կարա քոնը մտածես նկարես ու մտնի։ Բա տենց է կազմված TikTok-ը։ Հիմա մի քիչ TikTok-ը թերթում ենք, տենում ենք ինչ կալիա մտածել, ինչ կալիա անել, որ սենց բում անեն։ Ու նկարում ենք այդ նույնը։ Դու իջնում ես, լայքում ես վիդեոն, բաժանորդագրում ես ալիքին անպայման, որտեղ այս sense վիդեոները, այս sense թույն վիդեոները, դրսի վիդեոները, ասենք որ դրսը։ Ասենք որ դուրս է դզվա, ասենք որ դուրս է դզվա։ Հենց հիմա իջնում ենք դրսի այս кайֆ եղանակի համար, լինեք կարճատևում։ Այս кайֆ եղանակի համար լայքում ենք վիդեոն ու կարմիր կնոպկան պարտադիր սեղմում ենք, որ նա դառնա մոխրագույն։ Մենք արդեն 182000 բաժանորդ ենք, որի համար շնորհակալ ենք հենց ձեզ։ Շնորհակալություն 182000, բայց դեռևս 49% նայողները դեռևս բաժնորդագրված չեն ալիքին։ Իչիր սեղմիր, որ նա դառնա մոխրագույն, եւ մենք հասնենք 200000 բաժնորդ։ Դեռևս 200000, դրանից հետո կավելանանք։ Մի հատ նորմալ բան չկա ձեւի համար։ Դե ինչ ընկերներ, Արսենի մոտ առաջացել է արդեն առաջին TikTok-ի գաղափարը։ Ուրեմն TikTok-ում ես ռեկը թերթելուց մի անգամ տեսել եմ հենց իմ նմանակին։ Դրա համար հենց հիմա իմ տեսքը այսպեսին է՝ կապիշոնով, ես կուրտկով, հենց այսպես, այսպես copy paste ես ինքն եմ, այսինքն ինքը ես եմ, որտով ես չեմ կարող ուրիշի նման եմ։ Ինքն է ինձ նման, ես իրան նման չեմ։ Ուրեմն դրա համար այս TikTok-ը 100% ճղելու է, ես վստահ եմ ու դրա համար ես նրա հետ դուետ կնկարեմ։ Կասեմ, եթե նման ենք լայքիք վիդեոն, իրանք սաղ կլայքեն ժողովուրդը ու դրանից հետո այդ վիդեոն կճղի ռեքը։ Դե ի՞նչ մի շանեք մի մեր այսօրվա վիդեոն, ինչպես հիշում եք, մեր բոլոր վիդեոների հովանավորն է StepX100 կայքը։ Ուրեմն բացատրեմ, դուք այս կայքում մի քանի րոպեների ընթացքում կարող եք մի փոքր գումարից շահել մեծ գումար։ Ուրեմն նախև առաջ ասեմ, StepX100 կայքը թարմացրել է իր կայքը եւ այնտեղ նաեւ կան սլոթեր, բայց ես անկեղծ խորհուրդ եմ տալիս խաղալ կազինո, որովհետեւ դա 100% անոնց, այն որ
սուտ ասա։ Բայց ընկերներ, նաև Step-X 100 կայքը ունի երկու խաղ, որոնցում ես 100% անձ ձեզ վստահեցնում եմ, որ արդար այդ ամեն ինչը։ Առաջին կայքի անունն է Roulette։ Այդտեղ կա 3 գույնանի մետաղադրամներ՝ սպիտակ, սև և ոսկեգույն։ Դուք ընտրում եք այդ 3-ից ո՞րն է ցույց տալու սելակը։ Օրինակ ընտրեցիք սև, բոլոր մասնակիցները դրեցին իրենց խաղադրույքները, այսինքն իրաց մտածածը սպիտակա լինելու, սև վարներու թե դեղին։ Դրանից հետո պտտվում է։ Դուք դրել եք սև 50 ռուբլի և հենց սելակը ցույց տվեց սև, ձեր գումարը մեծանում է 2 անգամ, այսինքն դրել ես 100 ռուբլի, ստացար 200 ռուբլի, դրել ես 200 ռուբլի, ստանում ես 400 ռուբլի, բայց եթե դու ինչ-որ մի ձև դրել ես ոսկեգույն մետաղադրամի վրա և սելակը ցույց է տալիս ոսկեգույնը, ձեր գումարը մեծանում է 14 անգամ։ Նենց որ ընկերներ, Step-X 100 կայքում գրանցվել է մի քանի րոպե ատևում, կայքի ուղումը գտնում է նկայությունների բաժնում, գրանցվիր իմ հողումով, որպեսզի ստանաս բոնուս կայքում։ Ձրի գումարը էլի գումարը, բա։ Հողումը ներքևում է և նաև կոմենտների բաժնում, իսկ հիմա շարունակենք մեր այսօրվա վիդեոն։ Ուրեմն ես արդեն մտածել եմ առաջի վիդեոն, որը կնկարեմ ու կճղի TikTok-ը, հիմա ես, օրինակ հետևս մոտ սիրուն ռոս աղջիկ ալում, օրինակ նայք խոսքի օրինակ ասած ձերը դրել աստեղ, ես օրինակ ասած հեվում եմ ձերը վրա ասած, այս ես դեպքով դա ասեք, որ նայվելու է, ասեք ու ես այս վիդեոյով արդեն օրինակ ես պատկերացնում եմ, որ մի ժամում օրինակ մի 20,000 դիտում է հավաքելու հետին նաղդ, օրինակ նայք, կոմ չգիտեմ, կարնավալն է կամ ով օրինակ ասած պայկած ասած բարձի վրա, ես ձերս էլ ցելած ես ասած այս օյ հալավ վիա հանգստացի կողորը կրիդը կտվես թե բան դժ այս այքեզի բան թող գստը կայնացենք ի հալավ չի գա բայց ուրեմն ամեն առաջինս պետքա ճարեն կարնավալի նկարը ի՞նչն է հեշտ կարնավալի նկարը ես մի ռոպեմ ճարում եմ այ չեմ կարող մտնել նորմալ նկարչարում ես ուզում եմ քննած լինի կամ օրինակ ես կողնայի ես ասես այսպես գերող հայացքով նայեմ վրան ասեմ արի մոտս ուրեմն նկարը արդեն ընտրված է հերոնը պատրաստ է կարնավալի հետ լինի հիմա 15 վարկենա բայց դե էլի բանա կարնավալի հետ լինելու համար այքես բան նայ ես կարծում եմ բայց մոտ հարմարցնամ որ յանի ես հետն եմ ջոգիր իրար հետ դուրս են գալի կլուբից արդեն այդ վիճակը պիտի լինի մոտս ջոգիր մի քիչ դեբիլոտ եմ բայց հետա լավն է չէ ասա ի՞նչ ճղելու է մի հատ նայում ենք պատրաստի վիդեոն շեդևրը ու անցնում ենք առաջ Вы тренд показать своего любимого персонажа, а люди в комментах скажут, насколько он крутой от 1 до 10. Ուրեմն նայեք, հենց հիմա ցույց եմ տալիս, թե այս մարդը ինչքան ինձ նման է։ Նայեք։ Ես աղջիկը չէ։ Այ ինքը։ Եվ որ կոպի պաստի ես եմ, դրա համար հենց հիմա սեղում ենք այստեղ, սեղում ենք դուետ ու իրա այդ դուետ ենք նկարում, այս վիդյոն ճխում է բոլոր ռեքերը, սաղ ռեքերով Արսենն է իշվոր տղու հետ, որը շատ նման է Արսենին։ Ուրեմն հենց հիմա եթե դու համար մեզ որ ես տղեն իզ նման է, լայքիր վիդյոն։ Հլինենք իչ նման է, անկեղծ կոպի պաստ ենք, նես որ լայքի վիդյոն հենց հիմա։ Всё, վիդեոն պատրաստ է, մենք իրա ձենը իջացնում ենք, օրիգինալ նեսբուկը բարձրացնում ենք։ Այսի գնաց, ու դրանից հետո կցելուց պրոստը գրում ենք, եթե նման ենք, լայքիր վիդյոն։ Всё, վիդյոն TikTok-ում է, այս վիդյոն ճղես TikTok-ը, նաև դու կոմենտներում գրի, թե մենք արդյոք իսկականից նման ենք թե չէ ու քանի բալով ենք նման։ 1-ից մինչև 10 բալային համակարգով գրիր, քանի բալ ենք մենք իրար նման։ Հիմա դու կարող ես տեսնել արդեն պատրաստի վիդեոն։ Ուրեմն հենց հիմա եթե դու համարում ես որ այս տղեն ինձ նման է լայքիր վիդեոն հենց հիմա որ շատ նման անկեղծ լայք ուրեմն նայեք ինչ է եկել այստեղ այստեղ ուժեղ բան է եկել նայեք հենց հիմա ես վիդեոյով ասում եմ որ հենց հիմա թռնում եմ ստեղ ու դու լայք ես դնում բայց նայեք ժողովուրդ ոչի բան չկա այստեղ ոչի բան բայց ես նենց եմ անելու որ չերևա յանի ջուրա մեջը դուք լայքը դնում եք ասում եք նայեք սպասում եք 3 րոպե հաշվում 3-ը ու թռնում եմ ստեղ ու իրենք ձեր չի լայքը չդնեն ջոգում եք գիտեք ինչ եմ արել այն արսինի հիշում եք որ սալտան տվեց հիշում եք բա այ դրանից եմ վեկալ է թո մեռնի հեսա էսի նկարելով խայպը գա տեսեք ինչքան էր ավակե վիդեոն ես էլ եմ տենցանելու որ ին վիդեոն այդքան հավաքի հեսա հենց հիմա նկարում եք այդ վիդեոն բայց կարողա թռնեմ կարողա չթռնեմ էլի որ թռնեմ շատ էֆեկտիվ կերևը բայց ոտս մի քիչ այն չի էլի ես մի ոտս դրա համար կարողա չթռնեմ բայց հենց հիմա նկարում ենք դավա ես սխնում ուրեմն հենց հիմա դու լայքում ես այս վիդեոն ու ես 3 վարկյանից ընկնում եմ ջուրը շորերով գնաց 1 2 3 Ոնց որ նկարել ենք հայպը, հայպը ես զգում եմ այդ հոտը արդեն ստեղ զգում եմ։ Լավ, ոտը շարթեցի։ Հեսա երևի մի 2-3 հատ վիդեո նկարեմ։
իմանալով այդքան է հերիք կլնի այսօրվա համար ու երևի ամսաղը վստահ եմ որ 20000 դիտում հավաքելու տենանք արսեն ինչ կնկարի բայց դժվար այս անգամ անցնի ինքին դիտենք արդեն հենց հիմա պատրաստի ու հայպը վիդեո Ուրեմն հենց հիմա ես հաշվում 3-ը ունվում բասեինը, բայց դրանից առաջ դու պետք է լայք ես ես վիդյոն ու տարածեք 3, 2, 1, գնացեք Ուրեմն երկրորդ վիդեոն ծակեց մտքումս, ծակեց առաջին ռեքից հետո միանգամից ընկնում ենք երկրորդ ռեքը Նայում ենք վիդյոն Ինչ որ ես բան, պրոստը, իմ մոտ Որնա գաղափար է իմ վիդեոյի։ Նայեք, ոչ թե Lamborghini-ի հետևովս անցնելով ոտը վետնաբուճունը, հելը որ չունենք, բայց կունենանք, հլը սուս մնավայ։ Այլ, պրոստը վերցնում ենք ինչ-որ զիբիլ, այդ զիբիլը ես ինձ զիբիլի ամանը հենան։ Այ, կայնացեմ, թխաճուցի բեսինի սինի Lamborghini, ցցյուն գավ զիբիլը։ Այդ մի քանի օպե ժամ երկար կմնանք, բայց ուժը վիդեո կլինի, որ TikTok-ը կճղի։ Դա գտնում ենք շիշ։ Ված վիդեո։ Գտնում ենք շիշ զիբլանոցի մեջ։ Ինչ որ մի զիբլանոցից գտանք սենց վատ շիշ, որը Պետք է որ անգնի էլ զիբլի մեջ, չէ՞։ Օ՜, դզիտ, ստեն չեմ գցի, կգցեմ իմ ջոգելով։ Ուրեմն հիմա մենք նկարում ենք նախ եւ առաջ վիդեոն, դրանից հետո արդեն մոնտաժով կկպցնենք այդ երգի հետ, որտեղ ինձ թվում է, թե մենք շատ ենք լրվելու։ Օրինակ սկսեցինք փորձերը։ Խաչիսի բեսինի սինի սինի Lamborghini։ Դուբլ 2։ Ոյ մլյո։ Գնոստից, գնոստից, գնոստից TikTok ենք նկամ։ Ոչով տալիս էր դեմ չես ես։ Դուբլ 365։ Հաչուսի բեսինի սինի սինի Lamborghini։ Չնգավ։ Դες մոտավորապես 8 կիլոմետր մոտիկացանք։ Եմաս տեսա եթե չգցեմ Abidnia, պրոստը չեմ երևում է վիդեոմ։ Давай, արելը։ Այսելը։ Օրը դուլ կողս նստիլը։ Լեխելոք, նստիլը։ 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 Նստիանո։ Ուպրես, դավայ։ Գնացինք։ Արեսի կողը գցեմ թռին վրես։ Ոայ մնա ողում։ Գնացինք։ Ոայ, մինայտես։ Գարունը հասկացանք։ Ահա, դեսաց։ Դավայ։ Շուն է տվել։ Թույն իդեալական կադր, իդեալական TikTok, ապրես, ապրես։ Արի, արի, այ պաչում, այ պաչում։ Թղիտոգա, թղիտոգա, թղիտոգա։ Просто сделай знак. Хочу себе синий Lamborghini. Новый синий гини ожидает в магазине. Я люблю удачу. Ուրեմն հենց նոր ես ռեքն էի թերթում ու մի հատ համ հետաքրքիր վիդեո, համ հեշտ նկարվող վիդեո, համ էլ լավ մտնող վիդեո։ Ծալիր մատը չեն, ծալիր մատը, եթե դու SSR-ը, NSR-ը։ Հենց հիմա եկեք արդեն ժամանակ չկորցնենք ու նկարենք, որ 24 ժամվա մեջ տեղավորվենք ու վիդեոները լիքը դիտումներ ու լայքեր հավաքեն։ Ուրեմն ժողովուրդ ամենակարևորը այն է, որ ես ընդհանրապես չգիտեմ ինչա, ինչ հարցերա տալու, օրինակ կարողա լիքը ված հարցերա տալ, ես ուզած-չուզած պետքա պատասխանեմ սրան, օրինակ դուք էլ կիմանաք, էտ եղել է իմ կյանքում թե չի եղել։ Ուրեմն եկեք արդեն գնանք նստենք ստեղ ու նկարենք մեր վիդեոն։ Արդեն նկարում ենք վիդեոն։ Այստեղ ված հարցեր են, ու կոչկոնը մի պես է կախել, մարդիկ չի մանան օրինակ։ Մատս ուզում եմ ծալել, եմ չծալել, պետք է նրան նոր նկարի։ Այս այս սակը կցեմ գմփսնի։ Այ ինչ, դենց ու մի նայ վրես։ Всё, վերջ ժողովուրդ, այս մեկն էլա TikTok-ում, իսկ դու հենց հիմա այդտեղ կարաս նայես այս վիդեոն, ինչ թույնա ստացվել։ Նաև դու անցի իմ TikTok-ին follow tour, որովհետև երբ որ դու հավաքեք այս վիդեոյի տակ 8000 լայք, մենք նկարել ենք երրորդ մաս։ Երրորդ մասում գոնե մի քիչ այսքան շանս ունեմ արցենին կրելու։ Ահա որ է տարբերությունը, ինքը 37000 է, ես 1500։ Երրորդ մասը նկարելու համար դուք պետք է այս վիդեոյի տակ հավաքեք 8000 լայք, սերնի սարքում եք կապույտ ու վերջ։ Նաև բաժանորդագրվում եք ալիքին, որ միչև արցենի բանակ գնալը, այս ալիքը հասնենք 200000 բաժանորդ։ Գնամ ես արդեն նկարեմ հաջորդ վիդեոները, տենանք Արսենը ինչ է անում։ Ծալիր մատդ, եթե ծխում ես կամ ծխել ես ծխախոտ։ Ծալիր մատդ, եթե փախել ես դասից։ Ծալիր մատդ, եթե կռիվ ես արել։ Ծալիր մատդ, եթե ունես ընկեր կամ ընկերուհի։
Ծալիր մատդ, եթե դավաճանել ես։ Ծալիր մատդ, եթե կարոտում ես ինչ-որ մեկին։ Ծալիր մատդ, եթե փոքր ժամանակ 7 քար խաղացել ես։ Ծալիր մատդ, եթե անկեղծ սիրել ես։ Ծալիր մատդ, եթե ունես սպի։ Եվ ծալիր մատդ, եթե սիրահարված ես։ Easy, 2 իդեալական վիդեո, որը կճղի ռեքը վստահ եմ, առաջինը կարող է մի թեթև չճղի, բայց երկրորդը 100% է Lamborghini-ին ճղելու է։ Վերջին վիդեոյի համար ինձ պետք է հրոն։ Հրոնից կոկ չի, չէ՞։ Կոնկուրենտիս կանչեմ, որ ինձ օգնի, ես իրան կրեմ, օքեյ։ Так, հրոն ուր ախպեր։ Հրոն իմ կոնտակտներում չկա։ Օքեյ, կա, վсё։ Վերջին վիդեոյի համար ինձ պետք է հրոն, որտեվ 2 հոգանոց վիդեո է։ Զամանակներն են, որ սրա հետ ինչ նկարում եմ, ընկնում է ռեք, բայց իրանի չի էլի, պրոստը մեզ երկուսից են սիրում։ Ալո, ապես, քանի վիդեո ես նկարել։ Քանի վիդեո ես նկարել, 3 վիդեո եմ դակավոր, գիտես, հա։ 3 վիդեոն է պատրաստ անգերը։ 3 վիդեոն պրծել ես։ Սվոլը, պետք ես դու։ Պետք ես դու, արա։ Արի, վերջին վիդեոն ա մեր, արի նկարենք, ու արդեն վաղը տես պարտությունը տես։ Ախպեր կարանք։ Ես կամ որ քո սայփը հեջի։ Մի րոպե։ Մի վայրկյան, մենք մեր պայմաններով կարանք, մենք իրար կանչենք վիդեո նկարելու համար, որտեղ 2 հոգի է ստեփ, այս վիդեոն պետք։ Սա է, Սարան կգա։ Չի մտածե, 3 վիդեոն է բրծել, չի մտածե, որ ինձ կարա կանչի ու իրա edge rating-ը 50 կիլոմետրով էլի պրոստա։ Դե ի՞նչ, հրոն, արդեն իմ տրամադրության տակ է, մոտավորապես 20 րոպե կտևի ես նկարումը, մի հատ որոշում ենք տեղը, մի հատ որոշում ենք ինչ վիդեո ենք նկարում։ Եկել եմ ենքանավով եմ որ ասում եմ մեղք ես, էլի։ Ես sense քեզ ասեմ։ Մեղք ես։ Ես քեզ sense ասեմ։ Կայպտ հելնի։ Ես քեզ թող խոսամ։ Ես քեզ sense ասեմ, ես արդեն մտածել եմ ինչ ենք մենք նկարելու։ Իդեալական բան ենք նկարելու, այդ TikTok-ը ճղելու է։ Ինչա որ։ Նենց եմ անելու, որ դու քեզ կրես։ Բա, բա, այդի ամբիդին, որ դու քեզ կրելու ես։ Ոնց բադ բան էր կանեմ, որ կանվես։ Մենք անում ենք TikTok-ում վերջերս հայտնի դարձած մի տրենդ, այսինքն երևի ես մի շաբաթա, երկու շաբաթա էի հայտնի դարը, ես ակտիվ եմ ում TikTok-ային կանքին, այ սենց են անում պրոստը։ Ես մի բան եմ անում, ախպեր ջան, չգիտեմ էտի ոնց են անում, բայց հեսա կսովորեք։ Նենց վիդեոներ եմ նկարել, որ ասելու չեմ, որ ես վիդեո եմ նկարել։ Այսինքն Ընկերոս։ Երթով։ Ընկերոս, ո՞նց դու։ Այդ մտի նայ TikTok-ը։ Ընկերոս հետ եմ նկարի արա։ Ես ու ընկերիս իրար հետ են կլուբից դուրս են գալի։ Մտի նայա։ Ես կնեմ, ասես իամ կեմ փորձենք, ես անպայման կնեմ քո վիդեոն։ Բայց գոնե մի երկու հատ լայք ունես, երկու։ Արա չէ։ Այդ վաղը մենք հասկանանք վաղը, իսկ լայքը մեջ չի տակշրում, ես դիտումն այդ տակշրում, որ դու չես կարող ունենաս պրոստը, անհնար է։ Ուրեմն թույն TikTok հերիս հետ։ Մենք փոխեցինք մեր միտքեն, որ ասում էի, ու, եթե չեն կարում, եթե չեն կարում ավելի ուժեղ բան ենք անում, լսեք, IS Zen-ի տակ ենք անելու, մի վարքյան, լսեք։ А ты меня любишь, я сосуду, в смысле, нет, нет, гулять со мной будешь, нет, без объяснения причин. Без объяснения причин. Գամի քին, ես մեր համոցը լվիրոպ, արամոցից գումար ես ավերջին փայն ընկնելյա։ Без объяснения причины. Չէ։ Без объяснения причин. Так? А ты меня любишь? Да? А точно. Ես ու մեջ խաղացել։ Գուտվի։ Նայեք Աբլոշկեն։ Աբլոշկեն ամենակարևորն է TikTok-ում, դա միշտ հիշեք, եթե Աբլոշկեն վատ եք դնում, չի մտնում վիդեոն։ Всё, 3 2 1, նայ, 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 նայ։ Պատրաստ ես։ Նայ, հայպը գնաց։ Նայ, հայպը գնաց։ Всё, վիդեոն պատրաստ է, կարենք հենց հիմա դիտենք եւ արդեն ընկերս, եւ արդեն, հա, կհասկանաք արդեն մնացածը։ Հիմա դիտենք այս վիդեոն ու կվերադառնանք։ А ты меня любишь? Нет. Гулять со мной будешь? Нет. Почему? Без объяснения причины.
Դեին ջնկներ, այսօրվա մեր օրը այսպես ավարտվում է։ Նայ, 3 վիդեոները ամեն մեկից կողմից կծված է, կոմոդ կծված է, իմոդ կծված է։ 3 ռեյքում ֆորում է հիմա, սաղ ու ոստե տենում է, որ TikTok-ը թերթում մեզ տեսելա։ Ու TikTok։ Մենք սպասում ենք 24 ժամ, այսինքն ինչքան տակը մնացել է եւ ինչ օր։ Վաղը ստեղ։ Հա, վաղը նույն ժամին ստուդիա։ Ստուդիա։ Ստուդիա կամ մոնումենտի այգում։ Թեկոս։ Մոնումենտի այգում։ Շո։ Վաղը տեսնում ենք, թե ով ավելի շատ է դիտում, հավաք է, ինքն է, կստանա 100,000 դրամը։ Գնացինք։ Ինչու սեր ունի։ Դե ինչ, հրո, անցել է 48 ժամ ժամանակ, մենք պայմանավորվել ենք 24 ժամ անցնելուց, հետո տեսնենք սքրինը, դրա համար ես 24 ժամ անց առել եմ սքրիները, մենք ունենք լյուբը դիտումներ, նենց որ պետք է հիմա հասկանանք, ում վիդեոներն ավելի լավ մտել, ում վիդեոները ունի ավելի շատ դիտում, ով հաստանում 100,000 դրամը։ Ընկերոդ այդ վիդեոն մտել է 25,000 դիտում, հավաքել է 25,000 դիտում 24 ժամ, հիշեցնում եմ, լավ է քո ջամը, շատ լավ է, բայց առաջին վիդեոն իմեջում հավաքել է 53,000 դիտում։ Հա, մեկ սիրո։ 53,000 դիտում։ Ատե իհարկե դվել կաս, բայց դա քեզնի շիջոգի։ Իզնից, այդ վիդեոն մենակ եկա։ Ոչ, վիդեոյի մտքից է, վիդեոյի մտքից է։ Ոչ, 10 օգուտին։ Երկրորդ վիդեո 62,000 դիտում։ Դավա մտե։ Վերցրել եմ, դե չէի կարող չմտել։ Արսենինը մտել է 59,000։ Ուզի կան 2000 դիտում տարբերից։ Դիտում ու ես հաղթել եմ քեզ։ 2000 դիտում ու ես քեզ կհաղթի ես։ 1-1։ 1-1։ Վերջինը քոնը ցալի մտե չելեջ, որը 3 տարի արդեն անցել է տրենդը։ 16,300 դիտում։ Բայց էլ է քիչ չի, էլի։ Շատ քիչ է։ Քիչ չի։ Ահա որ քիչ է։ Քիչ չի։ 92,000 դիտում, 92,000։ Հայ։ 92,000։ Կյանքում դեռ դիտում չես ունենա։ Չես ունեցել ես։ Ու ունենա կտենանք լավ կունենա, ով չէ։ Այսինքն այսօրվա մեր վիդեոնով հաղթում 100,000 դրամը։ Մեր տարակա ինքը։ Ապրես Արսենաունով։ Всё, իսկանով ավարտում ենք ձեզ հետ Արսենը։ Հայրոն, անպայման բաժանորդագրում ենք ալիքին, դնում ենք ձեր լայքերը եւ լայվ, եթե դուք ցանկանում եք TikTok-ի երրորդ մասը դուրս գա, հավաքում ենք այս վիդեոյի տակ 9000 լայք։ Մեր երկուսից TikTok-ների հողումները կգտնվեն կայքերի բաժնում, բաժանորդագրվեք նրան, որ երրորդ մասում մենք հավասարած զոլ լինենք։ Ապա եթե դուք follow-ներ շատ ունեք, իսկանում իրեն կը մենք այնտեղ ակտիվ ենք, դրա համար բաժանորդակրվեք, արդեն տակի գծիք վիզը, հրայ տակի գծիք Ղազարյան, իսկ այսքանով ավարտում ենք, ստեսյուն կհանդիպենք, բակա։